Քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանի գրառումը. Ռուսաստանում ստեղծվող խիստ տագնապալի իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի դեսպանությունը Մոսկվայում, Ռուսաստանի Դաշնությունում հայկական կազմակերպությունների ղեկավարները, խոշոր բիզնեսմենները, ազդեցություն ունեցող հայերը պետք է գործուն քայլեր ձեռնարկեն, որպեսզի գրեթե Հայաստանի բնակչության չափերի հասնող Ռուսաստանի հայությունը չգնա հանցագործ Պուտինի կործանարար մսաղացը, չդառնա մարդասպան, չդառնա հանցագործ և հետո չդառնա զոհ։ Բոլոր քաղաքական անձնական լծակները օրինական և այո նաև ոչ այնքան օրինական պետք է գործի դրվեն։ Ուսա այն դեպքն է, որ կաշառք տալն արդարացված է, երբ հարցի գինը երիտասարդ կյանքերն են։ Եվ ուրեմն ոչ մի մասնակցություն, կազմակերպված ձևով փախեք, եկեք Հայաստան, մի բան դրեք բուրները և անցեք սահմանը ցանկացած տեղից, քանի ուշ չէ։ Հայերը չպետք է մատաղացու դառնան մեռնող կայսրությանը, մնացիկ չեն խնայելու, հիշեք։ Եվ ուրեմն ոչ մի հայ ռուսական հանցագործ բանակի շարքերում, ժամը եկել է, ի գործ։ Հետ գրություն, իդեպ Ուկրաինայից հայերը զգուշացնում են, որ թշնամին թշնամի է, մոբիլիզացիայի գործոն նիրերի դրությունը չի փոխելու, լսեք ինչ են ասում, ժամանակին էր պետք լսել, հիմա լսեք, քանի կարող եք, ու խնայեք երեխեքին։ Պուտինը հայտարարեց ռուսական բանակի ջախջախված լինելու մասին։ Ըստ պաշտոնական տվյալների, Ռուսաստանն ունի 900 հազարանոց բանակ և 2 միլիոն պահեստազոր։ Մինչդեռ Վլադիմիր Պուտինն այսօր մասնակի զորահավաքի մասին հրամանագիր ստորագրեց։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն իր հերթին հայտարարեց, որ ռուսական բանակն ունի 6000 զոհ։ Ինչպես կարող է 7 ամսում ընդամենը 6000 զոհ տված մոտ 1 միլիոնանոց բանակ ունեցող երկրում զորահավաք հայտարարել։ Պատասխանը կարծում եմ պարզ է։ Մոբիլիզացիա իրականացվում է այն դեպքում, երբ բանակում եղած մարդկային ռեսուրսն այլևս չի կարողանում լուծել իր առջև դրված խնդիրը։ Վլադիմիր Պուտինն այսօր ակամայից հայտարարեց ռուսական բանակի ջախջախված լինելու մասին։ Մոսկվայից Երևան, Ստամբուլ, Բաքու և այլ հարևան երկրներ, որտեղ ռուսաստանցիների համար վիզա չի պահանջվում, առաջիկա ուղիղ չվերթների ավիատոմսերն արդեն սպառվել են։ Իսկ եթե դրանք կան, ապա աստղաբաշխական գների են հասնում։ Օրինակ Մոսկվա-Երևան, եթե ազատ տոմս լինի, ապա հնարավոր է գնել 700 000 դրամից մինչև 1 միլիոն դրամ գնով։ ԵՌԲԿ-ն ուսումնասիրել է ավիաընկերությունների և ավիատոմսեր վաճառող կայքերի տվյալները և տեղեկացնում է, որ ավիասելս հարթակում Մոսկվայից դեպի Ստամբուլ Աերոֆլոտի տոմսը կարելի է գնել միայն սեպտեմբերի 23-ի համար, այն արժի 76000 ռուբլի, 524000 դրամ։ Սակայն լրատվամիջոցը նկատել է, որ ավիաընկերության պաշտոնական կայքում նույն օրվա համար ավիատոմսն արդեն չկա և առաջարկվում է միայն թռիչք սեպտեմբերի 25-ի համար, 58.6000 ռուբլով, 404000 դրամ։ ԵՌԲԿ-ն նկատում է, որ նույն իրավիճակն է Մոսկվայից Երևան թռիչքների դեպքում։ Աերոֆլոտի պաշտոնական կայքում սեպտեմբերի 23-ի համար մնացել են ավիատոմսեր միայն բիզնես դասի թռիչքների համար 122000 ռուբլի արժեքով, 841000 դրամ, իսկ սեպտեմբերի 24-ին էկոնոմ դասի թռիչքն արժի 62000 ռուբլի, 425000 դրամ։ Լրատվամիջոցն ավիատոմսերի արագ սպառումը կապում է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի այսօր առավոտյան տարածած ուղերձի հետ, որով այդ երկրի նախագահը հայտարարել էր մասնակի զորահավաքի մասին։ Զորահավաքն անհրաժեշտ է Ռուսաստանին պահպանելու ինքնուրույնությունը, տարածքային ամբողջականությունը, ապահովելու ժողովրդի և ազատագրված տարածքների մարդկանց անվտանգությունը, հայտարարել էր Պուտինը։ BBC-ն իր հերթին գրում է, որ մասնակի զորահավաք սկսելու մասին Պուտինի հրամանը միգրացիայի նոր ալիք կբարձրացնի։ Ըստ աղբյուրի, Պուտինի ուղերձից հետո զորահավաքային տարիքի տղամարդկանց երկրից դուրս գալու արգելք դեռևս չկա, բայց չի բացառվում, որ լինի, գրում է լրատվամիջոցը։ Երկրի ներսում վտանգի պահին ավիատոմսերի հետ կապված նման իրավիճակը հայաստանյան Ենի Վիշ ավիաընկերության տնօրեն Ալինա Պետրոսյանը բնական է համարում, և այն, ինչ հիմա կատարվում է Ռուսաստանում, վերջին օրերին եղել է նաև Հայաստանում։ Իրականում ավիատոմսերի հետ կապված խնդիր կար նաև Հայաստանում, երբ սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը զինված հարձակում սկսեց Հայաստանի դեմ։ Դրանից հետո շատ մեծ ծավալի հարցում կա ցանկացած ավիատոմսի, որը վիզա չի պահանջում։ Մարդիկ ռեալ վտանգ են զգում իրենց կյանքի համար և հույս էլ չունեն, որ դա արագ կարգավորում կստանա, մեդիալաբին ասում է Պետրոսյանը։
Նրա խոսքով մարդկանց շրջանում վտանգի սպառնալիքն էլ ավելի է խորացել, երբ պետական մակարդակով հայտարարվում է երկրում հնարավոր դիվերսանտների գոյության մասին։ Բացի այդ, զգուշացնող հայտարարություններ են արվում ապաստարանների մասին, վտանգի ժամանակ պատրաստվելու մասին։ Ես հասկանում եմ, որ դա անվտանգության նկատառումներից ելնելով է արվում, բայց միևնույն է, մարդիկ վախեր ունեն և իրենց պաշտպանված չեն զգում։ Այդ պատճառով էլ ավիատոմսերի պահանջարկն աճել է, նշում է նա։ Փետրվարի 24-ից Ուկրաինայում ծավալվող ռազմական գործողությունները ռուսաստանցիներին ստիպել էին տեղափոխվել և բնակություն հաստատել հարևան երկրներ՝ Վրաստան, Հայաստան և այլն։ Այնտեղ պատերազմական գործողություններ են և մարդիկ ռեալ վախեր ունեն, և շատ հնարավոր է, որ մասնակի զորահավաքի մասին հայտարարությունը մարդկանց մեջ երկրից տեղափոխվելու մեծ ցանկություն առաջացնի, նշում է ընկերության տնօրենը։ Ալինա Պետրոսյանի խոսքով դեռևս փետրվարից ավիատոմսերի գները զգալիորեն աճել են և շարունակում են աճել, բայց այդուհանդերձ ավիատոմսերը շատ արագ սպառվում են։ Եթե մինչև ռուս-ուկրաինական պատերազմը հնարավոր էր գնալ Ռուսաստան և հետ գալ սկսած 120 000 դրամից, ապա այժմ ավիատոմսերը նվազագույնը 350-ից 400 000 են լինում։ Ամռան ընթացքում այդ գներն ավելի բարձր են եղել, նշում է մասնագետը։ Այս տարվա փետրվարից, երբ Ռուսաստանը հատուկ ռազմական գործողություն սկսեց Ուկրաինայի դեմ, Եվրամիությունը փակել է օդային տարածքը ռուսական ինքնաթիռների համար։ Ռուսները կարող էին Եվրոպա մեկնել կամ ավտոբուսով, կամ Լատվիայի և Էստոնիայի միջոցով, սակայն արդեն սեպտեմբերին BBC-ի փոխանցմամբ այդ երկրներն արգելել են ռուսներին մուտք գործել իրենց տարածք, նույնիսկ Շենգենյան վիզայով։ Ռուսների համար հիմա բաց է միայն Ֆինլանդիան։